Hazardrami, Freebet, Tribet, Sportket, Toto Gaming, KTM Kaikun Grand Velus, e verifica suma sneluseto. Arten Grand Svaces, mnume verifica svesus, kses anvechar khagadrykner katarel ko bonusnerov. Toto Gaming, KTM. Shnoravor, shnoravor, tsnunde t bari, vararevet urakhlini u chmari. Տարիները թողնի, էլ չեմ, չգիտեմ, ես այդքանը գիտեմ։ Բայց Արմանը ծնունդին մի տող հիշեցիր, հիմա երկու դարա։ Երկու դարա, այո։ Քիչ-քիչ դու մտնում ես ռեստորանային բիզնես։ Ես ռեստորանը լուրջ եմ ասում, ռեստորանային բիզնեսն եմ ուզում դառնամ մատուցող։ 50-րդ հարթումը, Արման, 50-րդ հարթումը, չէ, մեծ նորմալ երկ կարող է ինչ-որ մեկը մեզանից։ 50 տարին, 50 տարին, Արմանը նվիրում է։ Պատրաստ եք։ Դա շատ ուժեղ երգ է, սա ռուսական զոնաների երգ է, իրոք։ Այո։ Շատ ուժեղ է, իրոք, իմաց։ Սպետ ձակս երգեր էսի։ 50 հաղորդում անցավ, ինչպես ասում են անգրագետները, օբելյառական։ Օբելյառական, օբելյառական։ Բայց եկեք մի հատ երազանք պահենք նոր, Գրիգ ջան, դու երազանք պահենք, բայց եկեք պահենք երազանք բարձրաձայն։ Եկեք։ Կարեն ջան, սկսենք քեզանից։ Ես երազում եմ, որ Manchester United-ը վերադառնա իր Parkin. Հաղորդումից չենք պահելու երազանք, տենց չէ՞ լոզուն։ Դե բայց այսին հաղորդման հետ կապված է, որովհետեւ երազում եմ մի հատ նոր շալվար։ Չէ, որովհետեւ ես էլ խոսալու տեղ ունենամ։ Դու մեկ ասես, թե ինձ կրում ա, չի կրում, խոսում ես կարճ։ Դե ես մեջը բան չկա դրա։ Գիգ ջան, դուք ինչ երազանք ունեք։ Ես երազում եմ, որ Ռոբերտ ջան լինի հրաշք եւ 51-րդ հաղորդում եւս լինի։ Հասկացա, դա լավ, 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 Արման ջան, դուք Ես երազում եմ, որ Ռոնալդինյոն գա Մեսի օր։ Հասկացա։ Ես երազում եմ արագ փչենք այս մոմենը, քանի որտեմ չի հանել։ Հա, քո երազանքն այն չուտալնում, 1, 2, 3։ Բրավո։ Հստա։ Նայեք ով է գալիս։ Այսօր հետաքրքիր օր ամ է սպասվում, 50-րդ տոնական հաղորդումը, տոնական կարելի այսօր լինել։ Բայց ապրել, ապրել։ Ես տոն է այսօր։ Ես եմ Արմանը տոնական գույների մեջ են, դուք չէ։ Դե ես կհանեմ իմ։ Հանես ու կմնա։ Որ լինեմ տոնական։ Շատ տոնական եսի, բայց մի քիչ։ Հանում ես գաղութից։ Դառնում ես գիտես ով, մի քիչ բարակ հոկեի մրցավար, բարակ բաներով էլի։ Սովետական մուլտի։ Այո։ Կլոր կտա։ Շատ տոնական ես կնստամ։ Անցած շաբաթը չի անցել, քանի օր անցել, այսօր մեր հատուկ թողարկումն է Չեմպիոնների լիգայի եզրափակիչից առաջ։ Special ask, այո, special chance, անգլերեն է լինելու։ Special one-ի հաղթանակից հետո այն ցիրոն կապա, բայց այդ ամեն ինչը մեր հյուրի հետ ենք այսօր քննարկելու։ Հյուր ունենք այսօր, ես ազիզորով հյուր ես բերել։ Ծննդի մեզ բերել, ծննդի լավ հյուր ես բերել։ Մտածում եմ մանկական կաֆե բանենք։ Բայց մինչև այդ ուզում եմ ցույց տամ այն նկարը, ինչը փակված է այսօր մեր համակարգչին։ Իսկ մեր համակարգչին շատ հետաքրքիր նկար է, իհարկե անցած շաբաթ մենք խոսում ենք Զինեդին Զիդանը, որ գնացել է մազեր գրակելու։ Այո, շատ լավ հիշում եմ։ Մեր լրագրողը էքսկլյուզիվ նկար է արել Զիդանին, եւ տեսել է Զիդանին, առաջին նկարն է Զիդանին իր նոր սանրվածքով, եւ այսուհետ կլինի Զինեդին Զիդանը այսպես առաջին անգամ սպորտհաուսում։ Ֆիքսենք։ Հրա դի գրես արի սաղալով բորն է լայվ ինձ համար, երկի չա դարը, համել միկրավոտ է կրակել, ապետ չայց ձերի մեջ միկրավոտ է կրակել, սիրով նա այս երա, այս երով է ելու, բլի ոտի եմ է, դա սլոս ոտոր է չի էր, ասում վիտամինի համար է դարը, վիտամինի լորջ է, ասում եսի վիտամինի հումորային համար է, Խոսքով, Զինեդին Զիդանին մաղթում ենք ավելի ճաշակով մազերի իհարկե, եւ ժամանակն է, որպեսզի ներկայացնենք մեր այսօրվա հյուրին։ Ներկայացրու։ Ինչպես կասեր նույն անգրագետը, հույրին։ Այո։ Քանի որ Մադրիդի Ռեալը դուրս է եկել Չեմպիոնների լիգայի եզրափակիչ, այսօր մեզ մոտ է Բարսելոնայի կարկառուն լեգենդար ներկայացուցիչ Սենիկ Ղարաբաղյան։ Արա եկավելի։ Այո, եկավ Սենիկ Ղարաբաղյան, 3 հազ sense բանով ազգանով մարդ, ո՞տա Գրիգ Գևորքյան, ես տենց եմ սովորել Ռոբերտ Մարտիրոսյան, բայց գալիս է Սենիկ Ղարաբաղյանը։ Դե դրաမှာ ծապ, արդյոք։ Դա ծապարություն է, էսի բացառիկ։ Էսի ոնց որ Ալեքս Օքսլի Չեմբերլենը ու Սենիկ Ղարաբաղյանը, ինքը տենց 3 հատ ո՞տա, վсё։ Hey!
Ֆենիկս ջան, ոդկդ եւս մեկ անգամ խերով լինի Բարսելոնայի այս ոսկեզոց ապարանջան։ Կարաս տանես։ Խավորի կողմից։ Ոչ զալոկ թողելու բանա, չէ՞ բայց։ Տաքսի սերուկն է։ Տաքսի իհարկե մա կնյաս չփլախյանը, իմաց չանի ճամը։ Սա չիմանդանի վրա ասած գնալու են կամ։ Տաքսի անգիր պատմեն։ Այ խնդրում եմ ոնց։ Մենք ունենք ազատ 2 ժամ 40 րոպե։ Սենց ասած կանչեր։ Այդա։ Ադելայդա։ Մենք են փիլոյանի պես գլուխը ցես կանես, որ մազերը սենց ալու է։ Ասում ձեզ։ Սեն ջան, բարի գալուստ։ Սա տենց ողջ չէ։ Մեն 50-րդ հաղորդում, իդեպ Սենիկը ընդհանրը 48-րդ հաղորդում չի եղել։ Ոնց է Սեն ջան։ Լավ, Գրիգ ջան, նախ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհավորում եմ 50-րդ հաղորդման կապակցությամբ, մի հատ հետևից 0 լինի, դիմացից 1 լինի, 2 լինի, այ տենց։ Ինչ է լավ ախպեմ։ 1501։ Սեն ջան, եւս մեկ անգամ մենք շատ ուրախ ենք, որ դու եկել ես մեզ մոտ ու առիթը շատ կարևոր ու շատ ցտես ասես, որ մեր 50-րդ հաղորդումը ընկավ Չեմպիոնի լիգայի եզրափակիչից առաջ ու կոնֆերանս լիգայի եզրափակիչից հետո։ Ես առաջարկում եմ նախ խոսենք եզրափակիչից։ Եվ շնորհավոր ենք Ժոզեին եւ Ֆենիխ Մխիթարյանին չեմպիոնության համար ծափարեն։ Դու Պորտուգալերին գիտես։ Ափսոս։ Մենք կարող ենք ասել, որ պատմության առաջին կոնֆերանս լիգայի ոսկե մեդալը գնաց մեր աղբորը։ Միանշանակ ու արդեն կրկնակի Եվրոգավաթակի։ Եվրոգավաթը Ժոզե Մորինոյի միակ մարզի չէ դարձա, որ 3 Եվրոգավաթներ է հաղթել։ Ով ընդհանրապես չի պարտվում եզրափակիչ։ Ու դարձա միակ մարզի չէ, որ 4 տարբեր թիմերի հետ է նվաճել Եվրոգավաթը։ Ու 2 անգամ Հենոյի հետ։ Միաթե UEFA-ն է հատ։ Smalling the like out of it. Հա։ United-ը դուք։ Դեռ որ Հենոն չլիներ, Ժոզեն ես հաջողության չէր ասում։ Իմիջելոց ես նոր ֆիքսեցի վերջի իտալական ակումբը, որ Եվրոպայում հաղթել է, դա ինտերնա եղել։ Ճիշտ եմ ֆիքս է։ Հա։ Էլի Ժոզեի շնորհիվ, այո։ Այո։ Ինչ պետք անեն Ժոզեի ոտերը իտալացիները։ Ոչ թվում է ազգային մի ավանդույթ ասեմ։ Ժոզեն իհարկե ոտերը պետք է մարժեն։ Լվան։ Լվանան, ժուրնալ, ժուրնալ խմեն, այո։ Երկրորդ խաղակեսի սկզում տպավորություն չկար, որ Ֆեյնորդը հեսա մի 5 հատ կխփի։ Մի 10-15 րոպե էդ ինչ էր անում Ֆեյնորդը։ Դե եթե դարպասապահը չլիներ։ Մենք պատիշան էր դուրս եկել։ Հա, ընդմիջումից հետո։ Դու ընդհանրապես թույլ խաղաց Ռոման երկրորդ խաղակեսը։ Բայց շատ Մորինյոյի։ Մորինյոական էր, բայց ասա Մորինյոն հաշվի վրա է խաղում, հայտնի Մենշավիկ մարզի չէ, այսպես ասած։ Շատ հայտնի։ Ֆրազաներից մեկը, որ երբ որ 1-0 է, ես հանգիստ եմ, որտեղ մենք կհաղթենք, բայց երբ որ դեռ հաշիվը 2-0 է, ես գիտեմ, որ մենք չենք հաղթել։ Մորինյոյի խոսքերը։ Ահա Մորինյոյի խոսքերը, հիասքանչ խոսքեր։ Ես դուք սոփա եք, այդ Նիցշեն է, այդ գրքեր բան ունի, դա մենք կարդում ենք, գրում ա։ Շատ ուշ եք դեմ։ Գիրքը մենակ է դա գրած։ Ես 100 ջանած գիրքը բացում բանկը տուար։ Լիքը գրած է։ Եվրոպական այս գավաթները ում շունն են, եթե մենք մոռանում ենք Փյունիկի հաղթանակը։ Երկար դաթարից հետո 15-րդ անգամ դարձավ Հայաստանի չեմպիոն, շնորհավորում ենք Փյունիկին, Փյունիկին, Երիշե Մելիքյանին, ամբողջ արտակազմի ֆուտբոլիստերին, արդեն VIP-ում նստող են բուրգեր ուտողներին, բոլորին շնորհավորում ենք, բոլորին, ասա ինչ, իհարկե առհասարակ չեմպիոնական թիմ հավաքեց Երիշեն ու իր խաղով ամեն ինչով անցել որ գնում էր չեմպիոնության, դա դեռ հլը 1 ամիս, 2 ամիս առաջ է, ասա մի քանի ամիս է Փյունիկն ապարտելի է։ Ես կարծում եմ մենք առիթ կունենանք այս տարում դերևս էլի հանդիպենք Երիշե Մելիքյանին, եւ եւս մի հատ կարևոր բան, որ ես ուզում եմ ասեմ, ինչի համար շատ կարևոր է էսի Ռոմայի պատմության առաջին եվրոպական գավաթներ։ Օ, հետաքրքիր բան է։ 100,000 տարվա թիմա, բայց Ժոզե առաջին գավաթը։ Առաջին գավաթը։ Հա, Ժոզե Մորինյոն մնաց ես թվում է հուշերում։ Մի խոսքով, շնորհավորում ենք եւս մեկ անգամ Ռոմայի երկրպագուներին, Տիրանայում Տիրանալու համար։ Որ Ռոման կտիրանա Ալա բարախաղեր, աշխարհագրական, այս սիրում եմ ես աշխարհագրական բարախաղերը, մայրաքաղաքին հետ կապված։ Իհարկե, մաշակցեն դասատուն բարախաղեր մենակ։ Տիրանայում տիրացավ։ Ահա, ես մաներ եմ սովորացնում ինձ։ Ասում են Մոսկվա, ասում են կվա գորդի։ Այո, ես լսել եմ, որ Սայնիկը Fuenlabrada-ի եւ Leganés-ի
սկաուտական աշխատանքով զբաղվում։ Մենք չէ, մենք այդ թիմը ասիկտ վրաններով բան գնում։ Մարշմելո է սարքում։ Չէ։ Ֆուենլաբրադայում մարտաշապիկով անտառներում սունկ ենք հանում։ Բայց ի՞նչ է, բայց ի՞նչ ներկայացնում դա։ Նա դասը Ֆուենլաբրադա։ Կորնելի մտա ուրիշի կանք ամեն ինչ գիտի։ Ֆուենլաբրադա ի՞նչ է, լիքյոր։ Չէ, դա մադրիդյան թիմ է, ուղղակի շատ տխուր պարտությամբ է ստարի, որտեվ Սեգունդային վերջ տևերից մեկը գրավեց ու գնաց Սեգունդա Բ ու մադրիդյան 5 թիմերի հետ կապած նաև Իկեր Կասլյասի դարպասապահական ակադեմիայի հետ լուրջ համագործակցություն։ Ես այսպես էլ ինչ ասած տենաս հայտը մեկը լավ խաղում է, ասած իրենց եկեք, տենց։ Երեխեքի պատանների 5-ից 16 տարեկաների պրասմոտներ, տարբեր մարշական կուրսեր։ Սիրելի ընկերներ, այո, այո, եկավ պահը, եւ երբ պետք է խոսենք շաբաթվա գլխավոր, ուցե տարվա գլխավոր հանդիպման մասին՝ Լիվերպուլ, Ռեալ։ Այո, որտեղ նաեւ կարելի ասել կներես, Գրիգ ջան կարող է որոշվի տարվա լավագույն ֆուտբոլիստը։ Ուաու, դա էլ է կարևոր, ոչ միայն ոչ միայն որոշված արդեն։ Չէ, համաձայն չեմ քեզ հետ, համաձայն չեմ։ Օրինակ, եթե իմ կարծիքով Բենզեմանը, դա պետքա Սալահը 7 հատ գոլ խփի, 7-ին է դարպասին Բենզեմանի, որ Բենզեմային չտան, այդ էլ պետքա լինի։ Դե հա, եզրափակիչը կարող ամեն բան փոխի, բայց շատ քիչ է տոկոսով, որ Բենզեման չի հաղթի։ Այո, ես ռեալ ասեմ, որ Բենզեման, որ Բենզեման է լինելու։ Ամեն դեպքում իսպանացիների մոտ է թիթիզությունը կա, իսպանացիները նաև իրենց Լա լիգան են կարողանում ճիշտ մարքեթինգային քայլերի միջոցով վաճառեն, ներկայացնեն։ Իսպանական Լա լիգան ինչքան է թույլ լինի, միևնույն է ավելի սիրուն է ներկայացնում։ Դե մոռացի, որ դու Բարսելոնայի գրպագու ես։ Ռեալ Մադրիդ տենց։ Ահա, դա քի ես կհակադարձեմ քեզ։ Ուրեմն, բայց մի հատ լսենք։ Բայց լսի, որովհետև շատ կհակադարձեմ, բայց շատ հետաքրքիր է ինչու Ռեալ Մադրիդը ասում, որտեղ Չեմպիոնների լիգան Ռեալի մրցաշարն է։ Ռեալը ավելի լավ ազգում Չեմպիոնների լիգայում, քան Լա լիգայում, քան Մադրիդում, քան մարզաբազային։ Մի հատ էլ պետք է լիգա ավելանա, էսի տան Ռեալ է։ Նույնիսկ Ռեալը, նույնիսկ Կապչունի Ռեալը գտնվում է լավ մարզավիճակում, որ կադրային կորուստներ ունի, Լիվերպուլը շատ ուժեղ է։ Լավ, Ռեալում խնդիրներ չկար, նույն ասենք Պարիս Սեն-Ժերմենի պատասխան խաղից ժամանակ։ Բայց ես կարծում, որ ամեն անգամ տես բախտ։ Բայց բոլորիս թույլ է։ Բայց Ռեալը հիմա շատ ոգեշնչված է։ Բոլորիս թույլ է եղել պլեյոֆում։ Համաձայն եմ, եւ Սիթիցա թույլ եղա, եւ ՊՍԺ-ից թույլ եղա, բայց 4 տարի առաջ Լիվերպուլ Ռեալ եզրափակիչում, եթե Լիվերպուլը չաղթեց, ես մեկում հաստատ չի աղթի։ Այնեք տենց վստահ է։ Ես հակառակ եմ մտածում, որովհետև իմ կարծիքով առաջին անգամ Ռեալը ըստ մասնագետների մոտենում է եզրափակիչին ոչ ֆավորիտի կարգավիճակով։ Միշտ եղել է ինքը ֆավորիտը եզրափակիչին։ Սալահի ուսն ու այդ տարվա Լիվերպուլը հունվարին էր եկել Բանդեկ ու նոր թիմ էր կառուցվում իր շուրջ։ Ու Սալահն էլ էր նոր այդ մրցաշրջան, բայց հիմա արդեն ձևավորված թիմ է ու շատ լավն է Լիվերպուլը կարծում։ Կլոպն էլ ավելի ձևավորվել էլի արդեն։ Եթե հանկարծ ինչ-որ մի բան ոչ ճիշտ գնա, վերջի 15 րոպեին խաղը տեղափոխվելու է Բեռնաբեո։ Դե համբեկան ենք արդեն, դու ինչ ասում ես, մենք քեզ էլ ենք լսում, հավատում ենք։ Իմիջելոս, հիշենք ով ասեց Ռոմայի խաղում, որ Ձանյոլոն գոլը հեղինակ դառնա անցած խաղին։ Դու։ Ես էի դա։ Դու ապրես, ապրես։ Կա կարծիք, այսինքն կան տարբեր կարծիքներ, ասում են Մադրիդի Ռեալը խաղային տոնուսում չի գտնվում հիմա, ինչպես Լիվերպուլը, ով մինչև վերջի վարկյան փառահեղ վերջաբանվեցա Պրեմիեր լիգան ու մինչև վերջի վարկյանը ատամները սենց կլոպի ատամները խաղում է Լիվերպուլը։ Հիմա էտի լավա, որ Ռեալը տոնուսից զրկված է, թե լավա, որ Ռեալը հանգստացել է, թե հարաբերական է, թե սրան ինչ-որ հստակ բացատրություն, որտեղ տարբեր են կարծիքները միշտ։ Չէ, դե ամեն դեպքում լինենք արդար, որ վերջի մի ամսվա ընթացքում Ռեալը մի հատ լուրջ խաղ ունեցել ընդամենը։ City հետ պատասխան հանդիպումը։ Առաջությունում հարցերը լուծված էր, այնտեղ լուրջ խաղալու կարիք չկար, նույնիսկ առաջության վերջին երկու խաղերում ամենամարտական կազմը դուրս էր գալիս, բայց ցկում էր, որ ինչ-որ մի բան անես չի, որտեղ ֆուտբոլիստերը երբ որ ստեղ արդեն անջատվում է, իրենք չեն կարա միացնեն երկրորդ շարժիչը։ Իսկ այդ տոնուսը շատ կարևոր է։ Այս հարցում իհարկե Լիվերպուլը առավելություն ունի, բայց դե Ռեալն էլ գիտի ոնց ամենապատասխանատու խաղերին, ամենակարևոր ամենապատասխանատու իրավիճակներում, ասենք ոնց միանա։ Ոնց միանա։
Ai ascan, եթե ռեալը ախտում է, ի՞նչ ես դու անում։ Մի կիլո ավելանալու քաշը։ Մի կիլո ավելանում եմ, այո, այստեղ։ Գառ ես ուտում։ Այստեղ չէ, այստեղ գառ չէ։ Այստեղ գառ ես ուտում։ Գառ չի ցիրում ես, գառ մի չի ցիրում։ Չնես մամուշ։ Գառը մի չի, գառը կենդանի դա։ Չէ։ Բեք։ Չէ։ Այստեղ մած դուդուկ գառը։ Դե բայց գառը չերանում ձենը։ Էկլեր։ Էկլեր։ Երեք հատ։ Երեք հատ էկլեր։ Լավ, հաշիվ ասեք։ Հաշիվ ասեմ 2-0 կամ 3-1 օգուտ Ռեալի 3-1 օգուտ Լիվերպուլի կամ 2-0 օգուտ Լիվերպուլի կամ 2-0 մենք կողքի օծը ինչա ուզում արա քեզ ինչիա պետ Լիվերպուլը հաշի բաբշե պեջի թո Ռեալը կարի 3-2 Ռեալ այս կարծում Լիվերպուլը 3-2 Ռեալ քեզ 3-2 Լիվերպուլ ես խաղում բայց կարծում եմ որ առաջ ինչպես Լիվերպուլի մի շարք կարևոր հանդիպումներում Լիվերպուլի առաջին ու խաղում առաջին գոլը կղփի Սադիո Մանը։ Լավ էլի Կարեն։ Սադիո Մանը։ Չէ։ Ուրեմն Կարին Բենզեման էս խաղում 2 հատ առաջի գոլա խփելու։ Դա ինչ եմ ասում։ 2 հատ։ Արա 2 դեպքում եմ 1-0 դառնալ։ Մի խոսքով կապրենք կտեսնենք, բայց իսկականից շատ հետաքրքիր հանդիպում ասպասում ես, շատ հետաքրքիր հարցեր ա լուծվելու։ Մի կողմից Լիվերպուլը, ով շատերի կարծիքով գուցե անցկացնում է իդեալական մրցաշրջան, ու մյուս կողմից Ռեալ Մադրիդը, որ գուցե անցկացնում է վերջին տարիների ամենա սպասելի հաջողակ սիրուն մրցաշրջաններից մեկը, որովհետև անկեղծ ես հիմա եթե ես նույնը տեղի ունենար ինչ-որ ուրիշ ակումբի հետ, ես չէր կարա այդպես բան լինել, սիրուն է այն ինչ անում է Ռեալը։ Իմիջալոց մի հատ հետաքրիր բան եմ ես ուզում ասեմ, իհարկե ես արդեն հետին թվով պետք ասեմ, բայց Պրեմիեր լիգայի վերջին տուրում, եթե Մանչեսթեր Սիթին պարտվեր 0-6 հաշվով, իսկ Լիվերպուլը խաղար 5-5, կնշանակվեր ոսկե հանդիպում։ Ընկերներ, ուրեմն են իմ մոտ այսպիսի մի նորություն, այդքան է նորություն չի, ես թվում է բոլորդ էլ գիտեք արդեն, որ Ալանդը... Բրազիլյան դարավ ինգակի աշխատ չեմ կար։ Ալանդը, որ լքեց Դորտմունդի Բորուսիան, բոլորս գիտենք դրա մասին։ Բոլորս գիտեք, որ Հալանդը տեղափոխվեց։ Հա, ու ինչ է արել Հալանդը ակումբը լքելուց հետո, բոլոր աշխատակիցներին, թիմակիցներին, մարզչական անձնակազմին նվիրել է ժամացույցներ։ Ընդհանուր գումարը կազմել է 600 000 եվրո։ 600 000 եվրո։ Ինչ է, Ալանդը, հիմա ես ուզում ասեմ, Ալանդը խաղացել է ինչ, 3 տարի, չէ, այդ մարդկանց ճանաչել է 3 տարի, ու ես հիմա ուզում եմ ցույց տամ իմ ծննդյան օրը մի մարդու նվերներ, որը ինձ ճանաչում է 20 տարի, այդ ֆիքսինգ 600 000 եվրո, ու խնդրում եմ հիմա Սենիկ ջան իմ ծննդյան օրը 20 տարի իմ ընկերոջ նվերները։ Ինչ ծնունդություն առանց նվերի։ Այս կանթը։ Չի վերջացը։ Նվեր ենք վերև քեզ այսպեսի տապը։ Կրում է, չէ, Ալանդի։ Չի վերջացը։ Ալանդը միա ցտի ժամացու։ Կարիացի ուր մնաց, կարիացի։ Ինչ արում, գիտես Ալանդի ինչա, բայց ինչ ժամացանը վեր։ Հելո քիծիո ժամացու։ Ռուսիկա։ Ռուսիկա։ Այո, Արմանը ցողոր շատ։ Ու հյուրասիրությունը։ Ցողոր դա։ Բայց նայ ոնց է տալիս։ Ջիգյարը։ Այս ընկերներ պետք է ունենան, ընկերներ։ Ես առաջարկում եմ, բայց մի հատ հիշենք Արմանը կոչում դին ինչ անեւի երբ։ Դե դի կա ավելի քննան, ավելի քննալու չի, ավելի չէ, չկա, ավելի չկա դա։ Ես ավելի համեստ եմ գտել։ Warner Brothers-ը դատի է տվել Պարմային իր խորհրդանիշն օգտագործելու համար։ Ոնց թե։ Բուֆոնի շնորհանդեսի ժամանակ Բուֆոնը ներկայացել է Սուպերմենի հանդերցանքով։ Նախ պետք է դատի տան, որ Բուֆոնին շնորհանդես են անում, ոստը երբ էր։ Նրա շորի վրա գրված եղել է ստարը, որը Սուպերմենի էստ է եղել։ Warner Brothers-ն է դատի տվել, 15,000 եվրո պետք է վճարեն։ Warner Brothers-ը գա Երևան, այս մանկական կաֆեներ սրճարաններ, ինչքան դատի գործ կբացի։ Հզելով դուս կգա։ Սա Մոնիկա Բելուչինգա, սա Վարսավենոսները կփակվեն։ Ասենք Warner Brothers-ը մի ամիտ մանում են դու այդտեղ կամ յուսուսային փողոտային։ Արա հաստ։ Գիտես դին, այն գետնի վրա սողացող սարս մարդը։ Disney-ը հրապարակ կփախնեն։ Զենքով սարտ բարակաների պես զենք կյանքում չի բռնել, այդ ինձ պոտամ զենքը պարկեցա։
Ես գիտեմ, որ այսօր խաղ են խաղալ, Ռոբ ջան, դու խաղի ժամանակ շատ ես ակտիվանում։ Ես սիրում եմ։ Հապա մի բացատրի մեր հյուրին, ինչ է հիմա տեղի ունենալու։ Մենք այսպիսի մի հետաքրքիր խաղ ենք ուզում խաղալ, մեկ անգամ։ Տեսել եք Ջոնի Դեփի դատը։ Մենք այսպիսի մի հետաքրքիր խաղ ենք ուզում, մի անգամ խաղացել ենք։ Մեր 5-ի ճակատներին ֆուտբոլային հարկնի իրադարձություն են փակցնում, եւ մենք հարցերի օգնությամբ, հայ եւ չէ հարցերի օգնությամբ, պետք է գուշակենք ինչ հայտի ֆուտբոլային իրադարձությունն է։ Եվ այսօր այդ հայտի ֆուտբոլային իրադարձությունները Չեմպիոնների լիգայի եզրափակիչների հետ է կապված։ Հենց ավելի սենց նեղացրած է։ Բայց եզրափակիչը հետ կապված ինչ ամոթալի պատմություններ։ Թե սկանդալային, թե հետաքրքիր։ Հետաքրքիր։ Եկեք խառը, ապրես, խառը ինքս զբորնիկ։ Եվ այսպես, Չեմպիոնների լիգայի եզրափակիչների հիշարժան դեպքեր են մեր ճակատներին, մեր ճակատագրերը։ Ճակատագիր է կարելի ասել, բայց եկեք սկսենք հյուրից։ Ոչ թե հյուրից, այլ սկսենք պարտվողի ինչ անում։ Ես առաջարկում եմ պարտվողը։ Էլի պատճելու հետ ակոքի։ Մեկ օքի պատմածը համբուրի հաղթանակած մասնակիցների ճակատները։ Լորան Բլանանի։ Լորան, այո, Լորան Բլանանի։ Էլի պատճելու հետ ակապած։ Լորան Բլան։ Սա 2014 թվականից վերև ֆինալ է եղել։ Այո։ Ահա, այո։ Իսպանական թիմը խաղացել։ Ոչ։ Այս եզրափակիչը եղել է 2010 թվականից հետո, 2010 թվականից մինչև 2020 թվական ընկած հատվածում է եղել։ Հա։ Գերմանական թիմ խաղացել է այս եզրափակիչում։ Նա իսպանական թիմ կա։ Օ։ Այո։ Ուհ։ Ռեալ Մադրիդն է այդ իսպանական թիմը։ Դա։ Ֆուտբոլիստի հետ կապ ունի։ Այո։ Եղել է վերջին տասնամյակում։ Վերջին տասնամյակում։ Չէ, չէ։ Ոչինչ։ Սանիկ ջան։ Լավ, 21-րդ դարում է։ Այո։ Իսպանական թիմ կա։ Այո։ Երկու իսպանական թիմեր են։ Ա, ոչ։ Ես եմ։ Ուրեմն անգլական թիմ է, մեկը։ Այո։ Այո։ Ես եղել եմ այս եզրափակիչին։ Չգիտեմ։ Այս եզրափակիչում իսպանական թիմ խաղացել է։ Այո։ Բարսելոնան, հա։ Ոչ։ Այս իսպանական թիմը Բարսելոնան, հա։ Ահա, Արման ջան։ Այո։ Այնի չէ՞, ես եմ։ Մյուս թիմը անգլական թիմ է եղել։ Դու արդեն ես զարմանում եմ, դու կարթում ես ամջան արդեն։ Մեսսիի հետ է եղել։ Մեսսիի հետ է եղել։ Մեսսիի բուցին դուրս է եկել հաքից այդ դեպքն է։ Ոչ։ 2000-ից հետո է եղել։ Ահա, 2000-ից թվականից։ 2000 թվականից հետո, հա։ Անգլիական թիմ կա։ Կա։ Ահա, խաղացել է Մանչեսթեր Յունայթեդում։ Ոչ։ Ոչ։ Բարսելոնան, հա։ Ոչ։ Ուրեմն անգլիական թիմը Լիվերպուլն է։ Լիվերպուլն է, հա։ Լիվերպուլ Ռեալ խաղա։ Հա, Տոտենհեմն է ուրեմն։ Իսպանական թիմերից մեկը եկամ, եթե երկու իսպանականը չգիտեմ, Ռեալ Մադրիդը կա այս խաղում։ Ռեալ Մադրիդը այս խաղում։ Խփելա Սպիտակ շորերով։ Խփելա 3 եւ ավելի գոլ։ Հա։ Խաղացել է անգլիական թիմի դեմ։ Չէ։ Մեսսին էր, հա, Մեսսին էր։ Մեսսի հետ էր դեպքը, ես չեմ հասնում, Մեսսին որ համբուրում է իր խաղակոշիկը հետա։ Արմանը գտավ, Արման դու ռևանշ ես, դու խայտարակ ռևանշի հասար։ Ուրեմն, էսի կապ ունի այս թիմը, որ կա անգլական, կապ ունի երկար ձմեռային կուրտկա ակնող մարզիչի հետ։ Ոչ։ Հասցացաք, չեմ որ թիմ մասնակցի։ Արսեն Վենգեր։ Լավ։ Ռեալն է։ Այո։ Մինչև 2015 թիվ։ Ոչ, մինչև 2015 թիվ չի։ Խաղը, բանը, դեպքը Տոտենհեմի ֆուտբոլիստի հետ է կապված։ Ոչ, նո։ Ատլետիկո Մադրիդ եզրափակիչի մասին է խոսքը։ Ապրես, Կարեն ջան։ Ռեալ Մադրիդ, Ատլետիկո Մադրիդ Կարլո Անչելոտի գլխավորությամբ այդ խաղի մասին է խոսքը։ Ոչ, ոչ։ Այս խաղը, ահա, այս խաղի ժամանակ երտեղի է ունեցել տիեզերական կամբեք։ Ոչ։ Ռեալ Լիվերպուլ։ Ինչպես։ Ռեալ, այո, այո։ Ռեալ Լիվերպուլ։ Այո, մենակ ես չեմ ջոգել, լավ։ Սալահ կա գրած։ Ոչ, չկա։ Սալահին տեսել եք ախպեր։ Դա ախպեր Սալահ կա։ Սալահ կա, յանը քանը քլը։ Ես մորքով տղա գաս։ Ֆուտբոլիստի հետ կապված է դեպքը։ Ոչ։ Սա Ռեալ Մադրիդ, Ատլետիկո Մադրիդ
Երկրորդ հանդիպումն է, երբ 1-1 ավարտվեց։ Իմաստության կամ։ Երբ 1-1 ավարտվեց։ Դու ոնց ես ճոգում, երբ որ արդեն էլ ուշ տարբերակ չկա։ Ահա, Անտուան Գրիզմանը վրեպեց 11 մետրանց։ Այո։ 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 Ես դա ուժեղ փոքեմ, էպիլացիայոտ։ Բրավո, Կանեն, բրավո։ Ուրեցի վաստակաց։ Դա մի վարկան, վերջինը դա Չելսին, հա։ Ես անհնար ասի։ Չելսի հետ է կապված։ Թիմը, այո։ Ես պատմության մեջ Աբրամովիչը թքում է ինչ-որ ֆուտբոլիստի վրա։ Ոչ։ Բերումա Չելավերտի Մակարլոսի վրա Չելավերտը։ Գարետ Բելի դուբլն է։ Ոչ։ Մարզի չի հետա կապված։ Ոչ։ Ես խաղում թքում են Աբրամովիչի վրա։ Ոչ։ Սա օրին է։ Կան Չելսի, լավ չէ։ Ռամոսի մասին բան կա դրած։ Ոչ։ Մրցավարի հետա կապված։ Ոչ։ Տեղի ունեցել Մոսկվայում։ Այո։ Lampard-ը մրսել է։ Սարցրել է Lampard-ը։ Lampard-ը սարցրել է։ Լույս է դա սարցնում։ Ոչ։ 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 Կարող է Հաբը չգիտեք։ Լավ, Մարսի հետ է կապված։ Ոչ։ Համերգի հետ է կապված։ Համերգի։ Ոչ։ Ուրիշ բան կապված։ Լեզ էլի։ Եպե։ Արա ինչ կարար Մոսկվայում լինել։ Կրեմլը բան։ Սպասի։ Ինչ է, Չեխը Բորշից տունավորվել է։ Չէ։ Չէ։ Ռեալի 3 անընդ մեջ հաղթանակ լինա վերաբերում։ Դա ընթացքում է։ Հա, դա ընթացքում է, կարանքս է քա։ Ռամոսին է վերաբերում։ Չէ, դե հարցրել է։ Հարցրել է, մարտինքանը հարցրել է։ Լավ, ես եմ հարցում։ Ուրեմն Տոտենհեմ Լիվերպուլ խաղնա, Պոչետինոն։ Սպասելակի չի ասում, կարող է, հա։ Չկա վերջում ծռում է այալ։ Այո, իհարկե, Պոչետինոն երկրպագուներից մեկին։ Երկրպագուներից մեկին ասել է։ Ականք։ Արաչե, պետք է գեյ։ Դասկանում ենք ասած։ Так, մի վարկյան, 2007-ի Մոսկվա, Յունայթեդը մի կոմից Չելսին, ծորտա, տավին իրա, ղարրվան, միջակը վատա։ Դե ինչ եղավ Մոսկվայում այդ թվին։ 2007-ն է, հլը կրիզիսը չի սկսվել։ 2008-ն է, կրիզիսն է արդեն սկսում։ Ահա։ Մի ռոպե։ Կարող է նեղված է։ Բալակը։ Բալակը, Ազիզ Բալակը։ Սերժում Բալակ Թուլը։ Այո։ Բալակը Մոտիկես Միխայել Բալակը ասա, հա՞։ Հիշում է Բարսելոնայի եմ բահը։ Ճշտարություն է։ Ու հերիք է, էլի սնցան։ Ու Տերին շտանգա խփում։ Ոչ։ Ինչ։ Ու Տերին շտանգա խփում։ Այո։ Իշտա։ Ջան Տերին սայթակում է։ Սայթակում եւ խումը խփում է շտանգա։ Հա, իհարկե, ջան։ Բենզեմայի գոլն է։ Իրան իմանալով։ Այո, Լորիուս Կարոսի սխալից։ Այո, այո, շնորհակալ։ Ես Համբուրի Կարեն ջան։ Համբուրի։ Եկ դարարա։ Ես ցեղով նորմալ ճիշտ։ Ահա, ակատները։ Ոխ։ Բանա։ Այո։ Այդ կարող առանձնանալ։ Էսի պատիշ չէ, էսի օրինակ էր, արա երազելը։ Սենիկ ջան։ Ես իդեպ բոնուս մի հատ է աչ։ Իմ կողմից։ Սա ակցիա։ Դե ձեռները վրա, էլի վրա, էլի վրա։ Ակցիա ենք դնում։ Դա ոպես ակցիա է, ես ակցիա։ Տրամադրում ես ճակատը, աչը պաչում ենք անվճար։ Մի խոսքով, շնորհակալություն Սեն ջան, որ այսօր ժամանակ գտար եկար այս ֆուտբոլային խառը ժամանակա հատվածում։ Ես առաջարկում եմ մենք ծափարենք Սենիկին, որտեղ իսկականից մեր փոքր երկրի շատ կարևոր ֆուտբոլային դեմքերից մեկն է Սեն ջան։ Գրիգ ջան, շնորհակալ եմ, Տվեր ջան, շնորհակալ եմ հրավերի համար։ Միշտ մեծ սիրով եմ ընդունում հրավերները, միշտ հետևում եմ, նայում եմ, բացի մեր ընկերությունը նաև ձեր հաղորդաշարի ու ձեր առհասարակ ձեր գործունեության երկրպագուն եմ։ Հիմա մարդիկ կան, նայում են, ասում են մրցույթը, իսկ դուք բաժանորդագրվել եք հիմա ալիքին, որ ասում եք մրցույթը։ Բայլավ։ Լկտիությունն է, էլի։ Իվարկեն, ով որ հիմա բաժանորդագրվում է, ուրեմն իր ապագա կնիկը սիրուն կլինի։ Ցես մի պայի չեք ներքև, սեղմեք զանգակի վրա, որպիսի մեր կյանքը դինի ավելի ուրախ ձեր շնորի, որտեղ մենք այսքան բանը կամ 50-100-ում ասես նստած ենք, տուն չեն գնում, ամեն ինչ մոռացել ենք, դուք չեք բաժանորդագրվում, մի խոսքով բաժանորդագրվեք աղբերներ եւ քուրեր ջան։ Մրցույթը հիմա կլինի, քանի որ դուք բաժանորդագրվել եք, հուսով եմ։ Իսկ այս մրցույթի համար պետք է ընդամենը մի բան։ Պետք է առաջինը գուշակել Լիվերպուլ Ռեալ Մադրիդ եզրափակչի հաշիվը եւ առաջին գոլի հեղինակին։ Առաջին 4 գուշակողները Toto Gaming-ը այսպես սրտամ, սենց
կտա իր կողմից 3000 դրամի չափով FreeBet, պետք է լինել պարզապես առաջինը եւ ունենալ վերիֆիկացված account Toto Gaming-ի էջում, իմիջալոց pin comment-ում YouTube-ով կարող եք տեսնել թե ինչ հետաքրքիր խաղադրույքներ է պատրաստել Toto Gaming-ը կոնկրետ այս հանդիպման համար, օրինակ համար ասենք, եթե մտածում եք Ferlan Mendy-ն կդառնա գոլի հեղինակ ու տենց է լինի ու դու խաղադրույք կարաս լինեք, օրինակ գիտեք, որ կարող եք 19 անգամ հարստանալ, բա դրա համար pin comment-ում կա այդ ամեն ինչը, շնորհակալություն Toto Gaming-ին, մեր մշտական գործ ընկերոջը 50 հաղորդում արդեն մեր կողքի։ Եկեք այսօր թող բոլորը մաղթանք գրենք։ Մաղթանք գրենք, եթե դուք չլինեք, մենք ոչինչ ենք առանց ձեզ։ Կոմենտեմ գրեք, ինչի եք սիրում Sporthouse-ը, մենք խոստանում ենք կկարդանք մյուս հաղորդմանը, համել մի անգամ էլ բացի հաշիվներից, ոնց որ մի քիչ ավելի հետաքրքիր բաներ լինի։ Այո։ Այսքան էր 50 Sporthouse-ը, մոտենա Չեմպիոնների լիգայի եզրափակիչը Eden Hazard-ը։ Ահա, այդ խաղում չեմպիոնա դարձնելու Մադրիդի Ռեալը։ Օ, ուզում ես ասել, թե Բեկունդային, բայց շատ մրցավարն է լինելու Ազարը։ Օ, հետաքրքիր է։ Այս լակոտ հումոր է։ Բարի վրա ինքնալի։ Պատժի արժանի հումոր է, Ռոբերտ։ Ես լրիվ համաձայն եմ։ Դու ես համաձայն։ Չէ, ես ուրեմն էլ ինչ Sporthouse, էլ ինչ անկեղ Sporthouse, էլ ինչ սկանդալ է, մորս տորտը պատի մա չի տամ բարին դեքին։ Բարիստեր, բարի ճոփել, բարի չեմ դիմանում։ Չեմ տենում Ռոբինը խփեմ։ Նայ, նայ, ինչ եմ քթե։ Չեմպիոն դարա։